Բարի օր, այսօր խոսելու ենք հարթաթաթության մասին եւ իմ զրուցակիցն է Մաշկաբան Պոդոլոգ Անուշ Գոմցյանը։ Բարև ձեզ բժշկուհի։ Բարև ձեզ Անի ջան, շնորհակալություն հրավերի համար, հուսով եմ շատ հետաքրքիր հարցազրույց կունենանք։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ինչ է հարթաթաթությունը եւ որ դեպքում է առաջանում։ Հարթաթությունը օրթոպեդիկ ոլորտում, մաշկաբանական ու առհասարակ օրթոպեդիկ բժշկության ոլորտում մեծ մի հատ խնդիր է, որ ոտնաթաթի հիմնական կամարները, որոնք որ երկուսն են, լայնական եւ երկայնական, դրանք հարթվում են, այսինքն ոտքը իր բնականon հունից դառնում է ավելի տափակ, ժողովրդական լեզվով ասած։ Իսկ ինչու է դա առաջանում, իրականում պատճառները շատ են, մեր բոլորի սիրած կոշիկները, որոնք որ գրեթե բոլորը սխալ են, ամենավատ կոշիկները դրանք մեր բալետկաներն են, նեղ, երկար, տափակ։ Նորմայում պետք է 3-ից 5 սանտիմետր լինի կրունկը, որպեսզի ֆիզիոլոգիական դիրքը պահենք ոտնաթաթի։ Մյուսը արդեն բարձրակրունկների տարիներով հագնումն է, տափակ մշտական կոշիկների, դա կեդերն են, ամենասխալ կոշիկներից, որ պատանեկան հասակում է դրսևորվում, այդ կրելը, դա այդ կետերն են, բոթազները ոչինչ, դեռ իրենք որոշակի բարձրություն ունեն, շատ կոշտ տակացիով կոշիկներն են, այս շատ թեթև դողացող, խաղացող հենքի հատվածն է, հետնակի հատվածն է, տարբեր են, բայց հիմնականում մենք ոչ մեկս ճիշտ կոշիկ չենք կրում։ Նեղացած հատվածով է, մատները սեղմվում են, առաջանում այդ լայնական կամարի կորած բանը արդեն իջնում է, մենք ոչ մեկը սուպինատրով, այդ բարձիկի հատվածով կոշիկներ չեն կրում, դրանից էլ է իջնում, հղիությունը դա կարող է դրան նպաստել, ճարպակալումը, քաշի ավելացումը, բարձրահասակ մարդկանց մոտ է դա բնորոշվում եւ առհասարակ մեր ոտնաթաթը հակված է գնալու դեպի հարթաթաթություն, որովհետեւ մենք բոլորս անցել ենք պասիվ ոչ ակտիվ ապրելակերպի։ Բոլորս նստած ենք, ակտիվություն, շարժ, սպորտով զբաղվել չկա, մեր ոտնաթաթը պետք է անընդհատ շարժվի, որտեղ կա մի հատ բարդ մեխանիզմ, որը բերում է ճիշտ օրգանիզմի աշխատանքին, հենաշարժողական համակարգի, միայն ոտնաթաթը չի այստեղ, ամբողջ մեխանիզմն է գնում կմախքային ու մկանային։ Եթե մենք ճիշտ ոնց ընդհանրապես բիոմեխանիկա ասված է ոտնաթաթի, երբ որ ճիշտ շարժվում է, առաջինը դրվում է կրունկը, կրունկից հետո թաթը ու հետո բթամատը։ Այդ շարժման միջոցով մենք արդեն աշխատացնում ենք մեր մկանները, մկաններից հիմնականում ազդրի հետի մկանները եւ նստատեղին մկանները, մեծ ազդրային հետի մկանները պահում են կոնքը, եթե կոնքը ինքը ստաբիլիզացնում է ամբողջ ողնաշարը։ Եթե այստեղ այս համակարգում ինչ-որ փոփոխություն է տեղի ունենում, այս մեխանիզմը չի աշխատում ու մենք սկսում ենք ողնաշարի թեքություն տեսնել, կոնքաստրային հոդը սկսում է որոշակիորեն թեքվել ու բերում է լուրջ խնդիրների, նույնիսկ պարանոցի ողերի թեքվածություն, գլխացավեր, այսպես ոտնաթաթը գլխացավի հետ արդեն ուղիղ կապով է դուրս գալիս։ Այսինքն պատճառահետևանքային մի հատ մեծ օղակ է ստեղծվում, ախտաբանական, որը մեկը մյուսին սրացնելով գնում է առաջ։ Հարթաթաթ ծնվում են թե դառնում։ Մենք բոլորս ծնվում ենք հարթաթաթ վիճակով, որովհետև մեր կապանաճլոնային համակարգը ակտիվ չի, զարգացած չի, ընթացքում մեր տարիքի մինչև 3 տարեկան լրիվ մենք բոլորս հարթաթաթ ենք։ Քայլելու ընթացքում մեր մկաններն ու կապանները սկսում են զարգանալ, ակտիվանալ, մեր սրունքի մկանները, ոտքի մկանները սկսում են ձևավորել այդ տակի կամարը, ոսկրերը սկսում են իրենց հիմնական դիրք ընդունել եւ արդեն ձևավորվում է մեր բնական կամարները 7, 8, 9 տարիքում։ Արդեն 10 տարեկան երեխաների մոտ պետք է ամբողջովին ձևավորված լինի։ Ու ժամանակի ընթացքում մեր ակտիվության միջոցով այդ կամարը ճիշտ պահպանելու միջոցով մենք հետագայում ինչ-որ բարդություններ չենք ունենալու, բայց անհանգստանալ, որ վայ երեխայի մոտ հարթաթաթ է, ուղիղ է, դա տարիքային առանձնահատկություն է, դա ֆիզիոլոգիական է, ոչ մի վախենալու կարիք չկա, ուղղակի պետք է ժամանակին ուշադիր լինել, ոնց է երեխան ոտքը դնում։ Ծնողները պետք է անհանգստանան 10 տարեկանից հետո։ Այո, ծնողները պետք է անհանգստանան իրականում առաջին քայլերի ընթացքից, ճիշտ պետք է երեխային քայլացնել, երեխան պետք է ի սկզբանե չոչանի, որպեսզի իր ոտքի մկանները սկսեն զարգանալ, հետո նոր երեխային կանգնացնեք ուղղահայաց դիրքով։ Սխալ է, որ երեխային կանգնացնում են, նախքան չոչանելը։ 4 վերջույթերի վրա քայլելը մկանային համակարգի ակտիվություն է բերում եւ զարգացնում է, ամրացնում է կոնքաստրային հոդը։
Իսկ եթե կոնկաստրային հոդը ստաբիլ չէ, կայուն չէ, մենք արդեն հետագային որ կանգնացրեցինք, այդտեղ որոշակի շեղումներ կունենանք։ Իսկ ինչ վերաբերում է ոտնաթաթին, պետք է հնարավորինս երեխային քայլացնել ու քայլացնել ճիշտ հարթակների վրայով, ոտաբոբիկ, որպեսզի կամարը ձևավորվի, միշտ պետք չի երեխան կոշիկների մեջ լինի։ Պետք է քարերի վրա քայլի, դրա համար են ասում օրինակ քարերով ծով գնալը, լողապ գնալը շատ օգտակար է։ Ճիշտ է, շատ ցավոտ է, բայց շատ լավ ձևավորում է ոտքի կամարը։ Այս դեպքում թեկուզ տարբեր հարթակներից կարող եք ձեր բերել հատուկ գորգերեն, պլաստմասե քարիկներով, որը թույլ է տալիս, որ ոտքի մկանները ու կապանները ցած ակտիվ շարժման մեջ լինեն ու այդ ճիշտ բիոմեխանիկան ձևավորվի։ Թեկուզ ամենամաչելի տարբերակը երեխայի լեգոն լցնել գետնով, որ ինքը թող քայլի։ Թեկուզ այդ տարբերակով իհարկե սուր ծայրերով չլինի, այդ փափուկ անկյուններով ինքը արդեն կարող է քայլել ու որոշակի ձևավորում կտա։ Տանը հնարավոր է հասկանալ, որ առկա է հարթաթաթություն, ինչպես ստուգել։ Ավանդական մեթոդներից մեկը դա թաց մեթոդն է, մի քիչ ոտքերը խոնավ ենք դնում, թաց քայլեր ենք անում ու այդ հետքերը ուշադիր լինելով հետքերին արդեն կարող ենք հասկանալ մենք ունենք հարթաթաթություն, մենք ունենք նորմալ հատված, թե մեր մոտ ամբողջովին տափակ է։ Ամբողջովին տափակ տարբերակը, երբ որ ոտնաթաթի ամբողջ ուրվագիծը առկա է, դա արդեն հարթաթաթության վալգուսային դեֆորմացիայով տարբերակի ամենածանր աստիճանն է, երբ որ ամբողջովին ուրվագիծը գնում է դեպի ոտնաթաթը, իսկ եթե մենք ունենք ճիշտ կամարներ ձևավորված, այդ անկյունները ձևավորված, մնում է բավականին բաց հատված։ Ճիշտ է, որ եթե կոշիկը ներսից է մաշվում ավելի շուտ, քան դրսից, դա եւս խոսում է հարթաթաթության մասին։ Իրականում կոշիկը պետք է հավասարաչափ մաշվի ու կրունկի հատվածում տեղի ունեցող այդ մաշվածությունից մենք կարող ենք հասկանալ ոտնաթաթը, եթե օրինակ գնահատենք ոնց է երեխայի մոտ, թեկուզ ձեր մոտ մեծահասակների մոտ ոնց է ճիշտ է դրված ոտնաթաթը թե ոչ, հետևի հատվածից կրունկին ենք նայում, հետո բարձրանում ենք դեպի սրունք օսկր։ Պատկերացրեք, կրունկն է սրունքը։ Եթե մենք ունենք ուղիղ գծով, աքիլեսյան ջրի հատվածում ուղիղ իջնում է, դա նորմալ է։ Եթե մենք ունենք թեքվածություն դեպի ներս կամ դեպի դուրս, դա արդեն որոշակի փոփոխություններ են։ Հիմնականում շատ տարածված է վալգուսային ու վարուսային դեֆորմացիաները, երբ որ ծնկան հոդերում էլ է երևում։ Ծնկան հոդերը խաչաձև խաչվում են X-աձև, ոնց որ ծնկները իրար են մոտենում, ուղիղ փոխարեն գալիս են ծնկները, կպնում են ու դրա հետևանքով ոտնաթաթի դիրքն էլ է փոխվում։ Նույնն էլ օղակաձև տարբերակն է, վարուսային է, երբ որ ծնկերը ուղիղի փոխարեն օղակաձև են, օյաձև են, հեռու են իրարից ու արդեն ոտնաթաթի դիրքն էլ է սրանից փոխում։ Դուք կարող եք օրինակ երեխային խնդրեք, որ մի քիչ առաջ գնա, հետևի հատվածից ուշադիր նայեք, ոնց է իր կրունկն ու սրունք օսկրը իրար դիրքով սովորական հարթ մակերեսին։ Ուղիղ գծով է, թե որոշակիորեն թեքված։ Ըստ դրա արդեն կարելի է հասկանալ ու ըստ այդ փոփոխությունների նույնն էլ կոշիկի հատվածում, եթե որոշակի թեքվածություն ունի, այդ ամենաակտիվ հատվածում սկսելու է մաշվել, բայց այդ միայն կոշիկով իհարկե հասկանալ կարելի է նաև ուրիշ տեսակով ձեր ոտնաթաթի մակերեսին կոշտուկների առկայությամբ, երբ որ մաշկը շատ է տրավմատիզացիայի ենթարկվում, ինքը սկսում է պաշտպանիչ մեխանիզմով, որպես բնական մեխանիզմ է դա, սկսում է հաստանալու ընթացքում ինքը սկսում է կուտակվել, այդ մաշկը մահացած եղջերացած բջիջների եւ ձևավորում է կոշտուկ ու կոշտացում։ Կոշտացումը կուտակվում է եւ փշաձև ոնց որ մաշկի մեջ է ներհրվում։ Ու դա շատ ցավոտ է։ Դա հանգեցնում է հարթաթաթության նաեւ։ Չէ, հարթաթաթության վաճառն է դա։ Այսինքն ոտնաթաթը դեֆորմացվում է, այդ հարթաթաթության հետևանքով այնինչ ոսկորները մեր մոտ չպետքա լինեին, ազատ իրանց համար հենքի հատվածը պետքա կոնկրետ բաշխված լիներ ամբողջ ոտնաթաթով, հարթաթաթության պատճառով այդ բաշխումը ծանրաբեռնվածության սխալ է տեղի ունենում ու այդ կետերում, որտեղ որ ամենաշատն է հենվում, այդտեղ արդեն սկսում է ձևավորվել այդ կոշտուկներ ասվածը, որտեղ որ հավելյալ ծանրաբեռնում է գնում։ Կոշտուկ ասելով նկատի ունեք ժողովրդի իմացած մազոլները։ Այո, մազոլն է։ Դրանք կողմնակի ինչ բարդություններ կարող են առաջացնել եւ որ հիվանդությունների դեպքում կլինեն այդ բարդությունները։
Դե առհասարակ, եթե մենք ունենք հարթաթաթություն, իր հետևից գնում են լիքը տարբերակներ, ոտնաթաթը ամենակարևոր մեր կեցվածքի, մեր մկանակմաղքային հատվածի օղակն է, հենքը։ Իր հիմնական ֆունկցիան հենքն է եւ շարժունակությունը։ Ծանրաբեռնվածությունը գրեթե ամբողջ օրգանիզմի գրավիտացիոն ուժի հաշվին մենք այստեղ կանգնած ենք ուղղայաց դիրքով ոտնաթաթի շնորհիվ հիմնականում ամուր 2/3 ծանրաբեռնվածությունը իր վրա է վերցնում նորմալ ոտնաթաթը։ Եվ այստեղ տեղի ունեցող ցանկացած փոփոխություն բերում է դրա բարդացմանը։ Եթե խախտված է ոտնաթաթը, իրենից հետո արդեն խախտվում է ծնկան հոտը, կոնքազդրային հոտը, կոնքն է իր փոփոխությունները տեսնում, ողնաշարի արդեն գոտքային, ցրբանային, կրծքային հատվածում սկսում է կիֆոզ կոլյոցիկ փոփոխություններ տեղի ունենալ եւ իհարկե պարանոցը, որի մասին խոսեցինք, գնում է արդեն պարանոցի առաջ խաղացումը, կեցվածքի լրիվ խախտումը, այնտեղ մենք եթե ունենք հարթաթաթություն, վարիկոզ լայնացում կարող է լինել երակային կանգը, քանի որ շրջանառությունը լավ չի լինում, իսկ մեր ոտնաթաթի տակ կա հատուկ թաղանթ ապոնևրոզը, որը ամեն անգամ շարժվելու միջոցով նաև երակային ոնց որ հոսք է լինում դեպի վերև, այսինքն ինքը ամբողջ երակային այրունը ուղղում է դեպի վերև, ու եթե այդ ամեն ինչը ճիշտ է կատարվում, ինքը ամեն ինչ նորմալ է լինում, եթե մենք այստեղ չունենք այդ հնարավորությունը, արդեն երակային կանգ կլինի, այստեղ վարիկոզ լայնացում, այնտեղ տարբեր քայլքի խնդիրներ կունենանք ու դրանից հետևանքները շատ են, կոշտուկները, որոնք որ շատ ցավոտ են, էլի բարդացնում են վիճակը, էլի պատճառը հետևանքային մի հատ փակ շղթա է ստեղծվում, որ աշխատունակությունն է իհարկե նվազեցնում ու կյանքի որակը, որը ամենակարևորն է։ Տեսակետ կա, որ շաքարային դիաբետ ունեցողների դեպքում է այն վտանգավոր, հատկապես արյան վատ հոսք ունեցողների նաև։ Այո, շաքարային դիաբետի դեպքում մենք կարող ենք ունենալ դիաբետիկ ոտնաթաթ հասկացողությունը, դա գրեթե բոլորին ոնց որ նախազգուշացում է, կարևորում է դրա հսկողությունը, որովհետև ցանկացած դիաբետ ունեցող անձանց մոտ, հատկապես երբ որ գլյուկոզայի մակարդակը շատ է, այստեղ կարող է լինել նյարդային եւ անոթային որոշակի խնդիրներ, միկրոանգիոպաթիաներ, որոնք որ բերում են շրջանառության վատացմանը ու ցանկացած սխալ հատված սեղմում, ճզմում, եղունգի ներաճ, կոշտուկների առաջացում բերում է շրջանառության վատացման, եթե վատացավ, այստեղ արդեն կսկսվի նեկրոզ գնալը եւ եթե ցավոք սրտի դիաբետիկ անձանց մոտ նեկրոզ է գնում, չեն ժամանակին դիմում բժիշկների եւ բերում է ամպուտացիաների, իսկ առաջին ամպուտացիայից հետո ցավոք սրտի մահը գրեթե 5 տարի է, եթե ոտնաթաթի ինչ-որ ամպուտացիա է լինում, շատ վատ թվեր եմ ասում, 5 տարի ապրելիությունը, ցավոք սրտի, եթե հենց ամպուտացիա է տեղի ունենում։ Հիմնական որ ձեզ դիմում են, որ խնդիրների դեպքում են դիմում, այսինքն ինչ է իրենց մոտ ի հայտ եկել, որ դիմել են ձեզ, պարզվել է հարթաթաթ են։ Ամենատարածվածը դա ուժեղ, սենց լավ արտահայտված կոշտուկներն են։ Ես այսօր մի քանի էլի պացիենտ ընդունել եմ, ահա որ ուժեղ կոշտուկներ են, ոտնաթաթի բիոմեխանիկայի խանգարման հետևանքով։ Հիմնականում բանակից հետո է դա մնում, որովհետև ցավոք սրտի մեր չեմ ուզում ասեմ, բայց մեր զինվորներին լավ կոշիկներով չեն ապահովում ու գրեթե ամեն երկրորդը, որ ծառայել է, խնդիր ունի ոտնաթաթի հետ ու հատկապես կոշտուկների հետ, խփում է, սեղմվում է, այդ հատվածներում սկսում է մաշկը ակտիվանալ, չորանում է եւ ձևավորվում է կոշտուկը։ Ու ինքը ոնց որ անընդհատ այդ խնդիրի առաջ է կանգնում, եթե չի կատարում որոշակի խնամքի միջոցներ, մշակումներ, դրա համար, եթե մենք բուն խնդիրը չենք վերացնում, ցավոք սրտի մեզ մնում է պարբերաբար մշակումներ կատարել եւ խնամքի միջոցներ նշանակել կերատոլիթիկ, մաշկը մաքրող, շերտազատող ու խոնավեցնող միջոցներով։ Զինվորներից խոսեցիք, ինչպիսին պետք է լինի կոշիկը։ Պետք է լինեն բնական հնարավորինս բաղադրիչներից, կաշվից, շնչող տարբերակով, որպեսզի նաեւ միկրոկլիման ճիշտ պահպանվի ոտքի, այստեղ արդեն քրտնելու հետ խնդիրներ են գալիս, պետք է լինի սուպինատրացվածը, փափուկ հատված, պետք է գոնե փափուկ ներդիրները լինեն, որոնք որ շատ կարևոր են այս հատվածում, կրունկը բարձր լինի ու կաշին ոնց որ ճիշտ է, պետք է ոտքը լավ պահի, բայց շատ ամուր չլինի, այսինքն ոտքը իրան ազատ զգա ու կոշիկը ճիշտ ընտրված լինի չափով։
Իսկ Հայաստանում ցավոք սրտի դրա մասին ոչ մեկ չգիտի ու հիմնականում նախընտրում են, որ ոտքը կոկիկ լինի, կոկիկի հաշվին իրանք սխալ չափ են ընտրում։ Կխնդրեմ, եթե դուք եք կասկածում, որ ձեր կոշիկը կարող է սխալ լինի, ձեր կոշիկի միջից տելկա ներդիրը հանեք, ոտքը դնեք ուղղակի այդ հարթ մակերեսի վրա։ Ինչքանով է մատերը դուրս մնում։ Գրեթե բոլորինը դուրս կմնան ու եթե այդ սկսենք մատները հավաքել, ոտնաթաթը հավաքել այդ ստելկայի մեջ, այդ եզրերով, կհասկանանք ինչ ճզմված վիճակում են գտնվում մատները ու ամբողջ այդ դիրքը ոնց է տեղի ունենում այդ կոշտուկների առաջացումը։ Ես պացիենտին ուղղակի մատներս ես հավաքում եմ ձեռքիս մեջ ու հերթով ասում եմ, ճկույտը տեսնում ես, այս հատվածումը առաջինը ինքն է շփվում, երկրորդ մատը երկար է, կոշիկը փոքր, ինքը սեղմվում է, ճկույտը բարձրանում է վերև, կոշիկի մեջ նորից ինքը կսեղմվի։ Հետևաբար ամեն մեկը իր խնդիրը ունի։ Տարիքի հետ զուգահեռ մեր կապանները սկսում են այդքան էլաստիկություն չունենան, սկսում է կոշտացումը ջլերի եւ շարժունակությունն է կորում եւ այս դեպքում անդադ սկսում են կոշտուկները առաջանալ, ցավեր առաջանալ, տարբեր արթրիտներ, բորբոքումներ, որոնք որ իհարկե այստեղ շատ կյանքի որակը նվազեցնում են։ Դրա համար պետք է ժամանակին հետևել ու չթողնել տենց խնդիր չկա, որ ինքը 2-3 շաբաթվա հարց լինի, դա տարիներով առաջացած խնդիր է, եթե կինը գալիս է բարձրակրունկներ հագած տարիներով, ասում է, չէ, ես ասենց խնդիր չեմ ունեցել, նոր է առաջացել, նոր չի առաջացել, ժամանակի ընթացքում դեֆորմացիան հանգեցրել է նման խնդիրների։ Մեզ պետք է ժամանակ, այդ ամեն ինչը 1-2 շաբաթում տեղի չունենում։ Ժամանակի ընթացքում նեղ եք հագել, թիթիզություն է կարել այսպես ասած ու դրա հետևանքներն է։ Մեր երիտասարդ ժամանակներում սխալ խնամքի, հագուստի այդ ամեն ինչի հետևանքը սա է, վերջնական արդյունքը ու ինքը ավատանալու է, եթե մենք չխնամենք։ Բայց հույս ունենալ, որ ներդիրները մեզ կօգնեն վերջնականապես վերականգնել այն, դա միֆ է, իհարկե, որովհետև դա թույլ չի տա, որ խնդիրը վատարանա ու կկանխի հետագա խնդիրները ստոպ կտա այդ վիճակում, որոշակիորեն կլավացնի, բայց վերջնական լավացում իհարկե այստեղ չի լինի միայն ներդիրներով, պետք է ֆիզիոթերապիա ու այնտեղ լիքը վարժություններ, որոնք որ դուք բոլորս այս պահին էլ նույնիսկ օրվա ընթացքում մի քանի անգամ կարող են կատարել, բայց դրա մասին ցավոք սրտի չի խոսվում։ Նկատի ունեք օրթոպեդիկ ներդիրները, դրանք ամեն ոք կարող է օգտագործել, թե պետք է հասկանան ունեն հարթաթաթություն նոր։ Տեսեք, իրականում օրթոպեդիկ ներդիրները երկու տեսակ են լինում, բոլորի համար նախատեսված, փափուկ, սուպինատորով թեթև բարձիկի հատվածով, որը բոլորս կարող ենք օգտագործել, թեկուզ դուք էլ խանութում լավ կոշիկներ գնելիս, օրթոպեդիկ կոշիկներ գնելիս, իրենք բոլորի համար են նախատեսված, ստանդարտ չափերով են, որոշակիորեն իհարկե օգնելու են ու չեն թողնելու, որ հարթաթաթությունը զարգանա, բայց եթե մենք ունենք արդեն խնդիր, ունենք արդեն ցավ, քայլքի դժվարացում, մենք պետք է ընտրենք անհատական ներդիրների տարբերակը, որը կատարվում է օրթոպեդիկ կլինիկաներում, պլանտոգրաֆիկ հետազոտության միջոցներով, երբ որ օրթոպեդը կամ պոդիատրը տեսնում է ինչպիսի ծանրաբեռնվածության կետեր կան, որ հարթակներում է այնտեղի ունեցել փոփոխությունը եւ ըստ դրա համապատասխան կետերը բեռնաթափելով թույլ է տալու, որ մենք ունենանք ավելի ազատ, հանգիստ քայլելու հնարավորություն։ Հատկապես փոքրերի համար ծնողները գերադասում են օրթոպեդիկ կոշիկները, բայց վաճառասեղանին դրված ամեն օրթոպեդիկ կոշիկ իրոք օրթոպեդիկ է, ինչպես տարբերել։ Դե օրթոպեդիկ կոշիկները իրականում լավ ֆիրմաներից պետք է վերցնել, որոնք որ կոնկրետ պատասխանատու են իրենց աշխատանքի համար, իրենց արտադրանքի համար եւ պետք է լինի վերևի հատվածը ֆիքսված, որպեսզի այդ սրունքթաթային հոդը չխաղա, այդ հատվածում որ ցույց տվեցի, որպեսզի այդ դեֆորմացիաները խաղերը չլինեն, ոտքը ուղիղ լինի, կրունկի ու այդ սրունքի հատվածում, աքիլեսյան ջլի ուղղությամբ գնացող, որպեսզի ուղիղ գծով լինի։ Օրթոպեդիկ կոշիկները իրականում պետք է ըստ իհարկե կարիքի, բայց թաթը լայն, մի քիչ փոքրիկ կապլուկով, 3-ից 5-ը նորմալ է մեծահասակի համար, իսկ երեխայի համար 3-ը նորմալ է։ Պետք է ընթացքում սովորել 3 տարեկան մինչև նորմալ է, պետք է սկսի նոր ձևավորվել այդ կամարները, ընթացքում պետք է լավ կոշիկներ հագնել, հնարավորինս ճկուն ներդիրի հատվածով ու արդեն
ժամանակի ընթացքում պետք է այդ ամեն ինչը ձևավորվի ու այդ թեստը թեկուս անելով ես ցես տարբերակը կուղարկեմ կհասկանանք մենք ունենք ինչպիսի փոփոխություններ արդյոք նորմալ է դա թե ոչ որովհետև ամենածանր բանը հարթաթաթության տեսակը համապատասխանում է 3 տարեկան երեխայի ոտնաթաթի տեսքին ու ընթացքում ոնց որ գնալով զարգանում է բարձրանում է կամարը ու ձևավորվում է նորմալ բիոմեխանիկան Հատկապես երբ գալիս է տղաներին բանակ ուղարկելու ժամանակահատվածը ծնողները միշտ ասում են վայ իմ երեխան հարթաթաթեր տարան այդ հարթաթաթությունը ունի աստիճաններ ո՞րն է բարդ Այո, հարթաթաթությունը ունի աստիճաններ, գնալով ավելի բարդանում են 3-4 աստիճանի, մեր բանակում հիմա արդեն սահմանափակ ծառայությամբ են ընդունվում զինակոչիկները, որոնք որ պետք է չվազեն, որովհետև հարթաթաթ անձանց մոտ վազքի դժվարացում է նկատվում, դե բիոմեխանիկան խանգարված է, ճիշտ է հետևողականությունը կրունկ, թաթ, բթամատ, այդ խաղը չի լինում ու արդեն դրանից հետևանքով մկանային մկանները չեն աշխատում ու ողնաշարի ստաբիլությունը չի պահպանվում, դրա համար շատ շուտ հոգնում են Դա եւս մի ցուցիչ է, որ մենք կարող ենք մտածել, որ մենք ունենք հարթաթաթություն։ Հարթաթաթություն ունեցող երեխաները, օրինակ կարող են ֆուտբոլ խաղալ, ընդհանրապես ինչ է արգելված։ Երեխաներն առողջ են, թող զբաղվեն ինչով ուզում են, երեխաների դեպքում պետք է հնարավորինս շատ սպորտով զբաղվել, որ այդ կամարը ձևավորվի։ Մինչև 7 տարեկանում ինքը պետք է ակտիվ ձևավորվի, ընթացքում էլ Ինչքան խաղում ենք, ինչքան լավ է լինում, ուղղակի ճիշտ կոշիկներ հագնեք, այդ կետերով, տափակ կոշիկներով չպետք է լինի։ Մի քիչ բարձր, փափուկ ստորադիր հատվածով, որ այդ ամորտիզացիա ասված, այդ շարժ ասվածը հաճելի լինի երեխային ու տրավմատիկ չլինի։ Եթե հարթաթաթը շատ վազի, իր համար բարձ է, որ ամբողջ իր ոսկրային համակարգը տուժելու է, որովհետև այդ ամորտիզացիա ասվածը պահպանված չի։ Հետո ծնկան հոդերն են խախտվելու այդ ցիպոչկայով դեպի վերև։ Միայն կոշիկներն են կյանքի ընթացքում պատճառ հանդիսանում, որ մարդիկ դառնան հարթաթաթ, թե այլ գործոններ կան ևս։ Դե մեր ապրելակերպն է բոլորի մոտ նստակյաց, չենք շարժվում, չենք քայլում, դե այդ Հայաստանի համար է կոնկրետ ասված, մեր մոտ այդ ֆիզիկական ակտիվություն ասվածը չկա, օրինակ չինացիները ամենառավոտ շատ լավ վարժություններ են անում ու իրենց առողջությունը դրանով պաշտպանում են ու պետք է հիշենք, որ մեր օրգանիզմը ամեն ինչը իրար հետ կապված է ու մի տեղ մի փոքրիկ ձեզ թվացող փոփոխություն է լինում, կամ ասում ես իջել է, վայ մի քիչ ոտքս մեծացել է, ոնց որ ես կոշիկն էի հագնում, բայց արդեն մեծացել է, նայնացել է, ինչից կարող է լինի, որովհետև մեր կամարը իջել է Իջնելով արդեն փոխվում է մեր չափը ու այդ ֆիզիկական վարժություններ չունենալը այդ բերում է էլի իջեցման խնդրի իջեցնում ենք չենք շարժվում մկանները չեն աշխատում այդ կապանները քարանում են այսպես ասած ժողովրդական որոշակի հիվանդություններ կան որոնք որ բերում են արթրիտներ կան որ բերում են դեֆորմացիաների օրինակ հիմնականում բթամատը թեքվածությունը որի մասին ոչ մեկ չի խոսում թեքվեցինք մենք ունենալու ենք կոճ ասվածը բթամատը թեքվեց տափակեց ոտքը բթամատը թեքվում է որովհետև մենք նեղ կոշիկ ենք հագնում կամ այստեղ որևէ խնդիր կա բուն ռևմատոիդ հիվանդությունները որոնք որ բերում են ոսկրային դեֆորմացիաների բթամատը թեքվեց մեր հոդագլխիկի հատվածում այդ առաջանում է կոճ ասվածը որը շատ ցավոտ է ու այս դեպքում ճիշտ է կան որոշակի օրթեզներ միջոցներ որ մի քիչ հետ բերեն մատը բայց Այն վերջնական հիմնական խնդիրից ազատվելու տարբերակը վիրահատությունն է, որը այդքան էլ հնարավորություն չունենք մենք իրան ակտիվ ազատվելու։ Այդ վիրահատական շրջանը բավականին երկար է ու ծանր։ Վերջնականը վիրահատությունն է, թե չէ այնտեղ տարբերակներ կան, բայց մենք կարող ենք այդ ամեն ինչը կանխել։ Ճիշտ կոշիկ հագնելով, ճիշտ վարժություններ պարբերաբար անելով ու նորմալ առողջ ապրելակերպ վարելով։ Այն մարդիկ, ովքեր երկար ժամանակ կանգնած են աշխատում, իրենք ևս ռիսկի գոտում են։ Իրանք ամենամեծ ռիսկի գոտում են, քանի որ նստակյաց կյանքը դա իր մեջ ներառում է քիչ շարժունակությունը, իսկ կանգնած վիճակում նաև գումարվում է երակային զաստոյ կանգ ասվածը, երբ որ նորմալ հետ հոսք չի լինում։ Նույն այդ ամորտիզացիան, այդ
ոտնաթաթի շարժումը բերում է այդ ամբողջ երակային հոսքի ուղղությունը դեպի վերև ու անընդհատ այդ կանգնած վիճակում վարիկոզ լայնացման ամենամեծ խնդիրներից է եւ իհարկե հարթաթաթության, որովհետեւ ամբողջ օրգանիզմի ծառնաբեռնվածությունը ավելի է ընկնում ոտնաթաթի վրա ու ոնց որ բնականաբար ինքը արդեն սկսում է իջնել, որտեղ ծառնաբեռնված է, որտեղ չի շարժվում, այդ բիոմեխանիկան չի ապահովում։ Հարթաթաթությունը ուղեկցվում է ցավով, թե ոչ։ Հարթաթաթությունը, եթե արդեն բավականին ծանր աստիճանների են, իհարկե ուղեկցվում է կամ նույնիսկ կանգնած դիրքում է ուղեկցվում, բայց հիմնականում վազելիս շատ այդ տարբերակն է։ Վազելիս սպորտով զբաղվելու ժամանակ շատ արագ հոգնում են ու ցավում է։ Այդ ոսկրային բանի մասին է խոսում, մաշվածության նույնիսկ կարող է միայն ոտնաթաթը չցավել, այլ ծնկան հոտը կամ կոնքաստրային հոտը կամ էլ սրբանային կոթկային հատվածները, նույնիսկ պարանոցային ու պարանոց-սերի կապ, ոնց որ տրիզուբիցը լինի ոտնաթաթ, կոնքի ոսկրեր եւ պարանոց։ Այդ ամբողջ համակարգը իրար հետ կապված է։ Մենք այստեղ մի փոփոխություն ունեցանք, այդ ամբողջ շղթայով էլի կգնա։ Հարթաթաթությունը ուղղել հնարավոր է։ Հարթաթաթություն ուղղել, այո, հնարավոր է, ավելի լավ է իհարկե կանխել, բայց ուղղել հնարավոր է, բայց ամբողջովին բավականին ցավոտ է։ Դրա համար մենք պետք է իհարկե օգտագործենք անհատական ներդիրներ, ըստ ոտնաթաթի ծանրաբեռնվածության կետերի համապատասխան։ Դրա համար մենք պետք է ֆիզիոթերապևտի մոտ գնանք, որ կատարենք որոշակի վարժություններ, բուժական մերսումներ, թեկուզ տնային ամենօրյա վարժությունները, մի հատ գնդակ վերցնեք ու գնդակի վրա ոտնաթաթը խաղացնեք կամ փակեք, մատները սեղմեք, բացեք, սեղմեք, բացեք։ Այդ ամբողջը շարժում է տալիս։ Իսկ ոտնաթաթը առողջ է եւ հետ, եթե այն շարժվում է։ Եթե այնտեղ շարժ չկա, ինքը արդեն սկսում է չաշխատել ու իր ֆունկցիաները կորցնել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ։ Մենք զրուցում էինք մաշկաբան պոդոլոգ Անուշ Կոմցյանի հետ։